այդ ադրբեջանական ճարտարապետի հարևանությամբ է ոսկեպարի սուրբ աստվածածինը տարածքներ զիջելու Փաշինյանի հայտարարությունից հետո այստեղ մարդկանց խոսքը չի դաթարում ուխտավորները ոչ միայն հիանում են 7-րդ դարի ճարտարապետական հորինվածքով այլև քэлք-քэлքի տալիս ի՞նչ անել որ մեր երկիրը չմկրատվի հերթական անգամ եթե 4 յուղերը ադրբեջանին անցնեն օթում կախված կմնա նաև դեմհանդիման թշնամուն նայող եկեղեցու ճակատագիրը սահմանին կլինի եւ հետեւաբար սահմանին լինելով ինքը վտանգված վիճակում կհայտնվի, naev դժվարամաճելի կլինի հենց ուխտավորների համար։ Ուշարձանագետին ավելի շատան հังստացնում է ոսկեպարի գոմաձոր կոչվող տեղանքի միջնադարի գիսավեր եկեղեցու ճակատագիրը, որ նոր սահմաններ գծելուց հետո Ադրբեջանի վերահսկողությանը կանցնի նաեւ 12-ից 13-րդ դարերի միանավ թաղածած այս ճինությունից մնացած մի քանի պատ դա ադзерբեջանը երևի նաև հաշի հարթար կդեցնի այդ հուշարձանի այդ կապված ինչպես այն բոլոր հուշարձանները որոնք անցնում են իր հսկողության տակ այստեղ շատ կարևոր է երաշխիքներ հենց ճամանազատման հետ միասին երաշխիքներ որ այդ հուշարձանները նկատմամբ այդ հուշարձանի նկատմամբ օտ ձկությունները պիտի չլինեն Լուսահոգի Սամվել Կարապետյանի գլխավորությամբ Ոսկեպարի հուշարձանների տվյալները հավաքագրելու աշխատանքներին նաև Քորթոշյանն է մասնակցել ավելի քան 10 տարի առաջ։ 2013-ին լույս տեսած Ոսկեպարի պատմական հուշարձանների գիրքը մանրամասն ներկայացնում է յուղի հայկական եկեղեցիները, կամուրջները, խաչքարերն ու միուսկոթողները, որքան հարուստ է մեր Վաղմիճնադարից ծկվող պատմամշակութային ժառանգությունը, այնքան աղքատ է ադրբեջանցիներին։ Վիճելի տարածքում մահմեդական միայն մեկ գերեզմանոց կա ոչ վաղանցյալի 19-րդ դարի շիրմակարերի վրա արաբական գիր է 1800-ականներից են վերջերից եւ այդտեղ այդ գերեզմանոցը որը մեր հսկողության տակ է պահպանված են հուշարձանները իսկ արձվաշենում այսօր Բոլոր հոշարձանները հիմնահատակ ավերվաց են։ Բաքվի հոշոտող ձերքը հայկական գերեզմանոցին ողորթային տարիներին, երբ վերին ոսկեպարը նրանց վերահսկողության տակ էր, հիմնահատակ կանդելեն շիրիմներն ու գերեզմանակարերը օկտագորցել որպես ճինանյութ։ Եղել է նաև Խաչկայերով մի այլ գերեզմանոց, որը 40-րդ դարին, 40-րդ ադրբեջանի բնագիչներ հենց վերին Ոսկեպարի ավիրել են, եւ այդ հուշարձաներով Խաչկայերով եւ Տավանակայերով կառուցել են իրենց տները։ Ուխանը մենք այսօր մենք շարունակում ենք պահպանել մահմեդական հենց Ոսկեպերի Ոսկեպարի տարածքում գտնվող միակ մահմեդական հուշարձանը մամեդա ադրբեջանցիների պատկանող։ Եթե սահմանը գծվի եւ զատվի ըստ Աբշերոնի սուլտանի քաղաքույքի անկասկած է հայկական գերեզմանոցի ճակատագրին կարժանանան նաեւ միューズ հուշարձան կոթողները Սևակ Վարդումյան Սիմիկ Մայլյան էպիկենտրոն